Որևէ մեկը իրավունք չունի որոշելու մեր սահմանադրությունը, որտեղից ուզում անի Ռուսաստան, Արևմուտք։ Եթե Արցվաշենը օրինակ վերադարձնեն մեզ ու մենք տեսնենք այնտեղ մսկիթ կա կառուցված, մենք ինչ կանեինք։ Դուք պատկերացնում եք ինչ ա լինելու, եթե հանկարծ նախընտրական շրջանից հետո իրենք անցնեն։ Մեզ պետք է ընդհանրապես հայկական իշխանություն։ Բարեկամներ, ողջույններս, սկսում ենք Status Quo հեղինակային հաղորդումը, ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, այսօրվա իմ զրուցակիցը քաղաքագետ Անուշ Սեդրակյանն է, Անուշ, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ Գեորգ ջան։ Մենք ամեն օր կարծեք այնպիսի տեղեկությունների ենք բախվում, որ չգիտենք ինչպես այդ ամեն ինչը մարսենք, մինչև հասցնում ենք մարսել մեկը, գալիս է երկրորդը, երրորդը, չորրորդը, վերջինը այն անեկդոտների նման ասում եմ, լսել եք վերջին, հիմա լսել եք վերջինը, որ Փաշինյանը ասում է, որ դե ինչ անենք, որ Ստեփանակերտում քանդել են եկեղեցին, չէ՞ որ եթե Արցվաշենը օրինակ վերադարձնեն մեզ ու մենք տեսնենք այնտեղ մսկիթ կա կառուցված, մենք ինչ կանեինք։ Ոչ մի բան։ Մենք քանի մսկիթը Հայաստանում եղել եւ կա եւ շարունակում է լինել, բացարձակ կարող է այնտեղ չեն գնում ծիսակատարություններ, չնայած ներկայիս սպասվելիք պլաններով իհարկե լինելու են ծիսակատարություններ, բայց հայերը մշակութային հուշարձաններ չեն քանդել։ Հայերը մշակութային հուշարձանները չեն խորտակել, նույնիսկ բոլշևիզմի ընթացքում, երբ որ Ռուսաստանում եւ այլուր պայթեցվում էին բոլոր այդ եկեղեցիները, Հայաստանում համեմատաբար այդ տոկոսը ցածր է։ Անշ իրական մի քիչ թույլ չհամաձայն, Երևանում 10 եկեղեցի են քանդել։ 30-ականներին գուցե եւ քանդել են, ես կենտրոնը կառուցելու համար տասնյակ եկեղեցի ուղղակի հողին են հավասարել։ Ասում եմ հարաբերականորեն այդ ցուցանիշը Ռուսաստանի եւ այլ հանրապետությունների հանդեպ ցածր։ Դե իհարկե եւ մենք կարող ենք ասել որ Շուշի մսկիթը վերականգնված է, Աղդամի մսկիթը թողնված է, բայց դա երևի թե դա չի հարցը, խնդիրը այն որ ինքը փորձում է ամեն ձևով արդարացնել։ Ես ասածս էն է, որ եկեք արդարացումը մանիպուլյացիայի հետ չխառնենք։ Որովհետև սա մտադրված, թիրախավորված, քայլ առ քայլ իրականացվող մանիպուլյացիա է, որտեղ ԿՓ-ական ողջ ռոպագանդիստական մեքենա, նրանց խորհրդատուները, նրանց ռեսուրսները աշխատում են անխափան։ Այսօր ես Facebook-ում տեսա Ռուբեն Մխիթարյանի հայտարարությունը այն մասին, որ ռեսուրսներ մի ծախսեք, խնդրում եմ, նա իհարկե դիմում էր ընդդիմությանը, անհետաքրքիր լինելու համար, որովհետև PR-ի հիմնական սկզբունքը թույլ տվեք մասնագիտական մի քիչ բան անել, այսպես ասած միջամտել, PR-ի հիմնական սկզբունքը ուշադրությունը գրավելու եւ պահելու թիրախն է, եւ եթե դու ուշադրությունը գրավում ես եւ պահում ես, դու ավտոմատ մտնում ես ենթագիտակցական, այսպես բռնված թիրախի, դա կոչվում է captured object սահմաններում եւ հետեւաբար հաղթում ես ընտրությունը, որովհետեւ բոլորին թվում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այնպիսի բացարձակ բարոյական, քաղաքական, կառավարման սխալներ է գործել, աղաղակող, իսկապես աղաղակող, որ ցանկացած խելամիտ մարդ ուղղակի օբյեկտիվ չի կարող ձայնը տալ նրան, բայց մենք պետք է հասկանանք, որ խելամիտ մարդկանց տոկոսը ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհում կտրուկ նվազում է, որտեղ մենք գտնվում ենք այս սոցիալական մեդիայի խաբուսիկ դաշտում, որտեղ նույնիսկ բանը, կներեք, նույնիսկ ինտելեկտն է արհեստական եւ անգամ արհեստական ինտելեկտն է բութ եւ սահմանափակ։ Քանիցս բախվել եմ եւ քանիցս համոզվում եմ, որ դա այդպես է։ Այսինքն վերլուծական սեգմենտը բացարձակ ոչնչացնում են մարդկանց մեջ եւ քաղաքականության մեջ եւ գիտության մեջ եւ այդ վերլուծական սեգմենտի բացակայությունը վերում է նրան, որ մարդը ընդհանրապես ուղղորդվում է այս պահի ուշադրությամբ։ Իսկ այս պահի ուշադրություն թիրախներ ստեղծելով Նիկոլ Փաշինյանը ուղղակի անզուգական է, որտեղ նա ինչ է ասում։ Հիշողությունը ջանք է, եկեք չպահպանենք։ Գիտությունը ջանք է, եկեք չանենք։ Բանակը ջանք է, ու դա մեզ պետք չի։ Հայաստանը ավտոմատ դառնում է միջպետական կառույցների, այսպես եւ միջպետական ճանապարհների պահեստ, որտեղ պահեստավորվելու են վաղը մյուս օր բոլոր երկրների թափոնները։ Դուք կարծում եք վաղը մյուս օր այսպիսի բանը ենթարկվող եւ ծառայամիտ իշխանությամբ եւ երկրով վաղը մյուս օրը
չեմ բերելու այստեղ ձեր ռադիոակտիվ թափոնները, չեմ բերելու այստեղ ձեր այլ երկրների բաները, աղբը, չգիտեմ, եւ նաեւ մարդկային աղբը, այստեղ բերելու են նաեւ մարդկային այն էմիգրացիոն հոսքերը, որոնք վատագույն են, որոնց այդ երկրներին պետք չեն։ Ի վերջո եկեք հաշվի առնենք մի բան։ Քաթարը, օրինակ, ես հրեական օրինակով բերեմ, Քաթարը օգնում է պաղեստինցիներին եւ հումանիտար օգնությամբ, եւ զենքով, եւ տերորիստներ պահելով, եւ հսկայական ներդրում է դնում այդ ժողովրդի վրա։ Բայց հենց որ պաղեստինցիները ուզում են մտնել Քաթար եւ այլ երկրներ, դրված է հստակ արգելանք, որտեղ նրանք հասկանում են, որ բնակչության որակը, արտադրական հնարավորությունները, պրոֆեսիոնալ մակարդակը, ինչպես նաեւ հոգեվիճակը նշանակություն ունի։ Եվ ինչ եք կարծում, ինչպիսի մարդիկ են ներհոսելու Հայաստան այս վերաբնակեցման շրջանակներում, այն ժամանակ, երբ որ մենք ունեցել ենք բռնի արտագաղթ արցախցիների, ունեցել ենք պրոֆեսիոնալ հայամետ առաքելական եկեղեցուն հիմնականում ամբողջովին հավատացող եւ այդ բանի հոտի մեջ գտնվող ժողովուրդ, եւ դրա հանդեպ ունենում ենք կառավարական ուղակի տերոր, այսինքն նախ եւ առաջ ես կարող եմ ասել, որ բանը բառային քաղաքական public terror իրականացվում է ամեն վարքյան Facebook-ի էջերում իշխանական բլոգերների եւ իշխանական ներկայացուցիչների կողմից, իսկ վերջերս էլ լուրեր են պատտվում, որ ԱԱԾ-ում հատուկ ստորաբաժանում է բացվել, չեմ կարող ասել որքանով է հավաստի, որ հենց կոնկրետ զբաղվում է արցախցիների գործերով։ Դուք պատկերացնում եք, այսինքն թշնամին լրիվ դարելա բան, կամ Մակբեթյանն fair is foul, foul is fair, այսինքն լավը վատ է, վատը լավ է, կամ անասնաֆերման, հա, 2 եւ 4 ոդկը, 4 ոդկը լավ է, 2 ոդկը բանը վատ է։ Մենք գտնվում ենք ուղակի տոտալ բևեռների շրջման համակարգով։ Ասեմ ձեզ, մենք գաղափարապես հիմա քայլում ենք ժողովրդով, գլխի վրա շրջված։ Մեր գլուխը գետնին է, մեր ոտքերը վերևում են, որովհետև մեզ ուղղակի ապակողմնորոշել են։ Ուզում ես ինչ-որ մեկին հաղթել, զրկիր նրան բարոյական արժեքներից, զրկիր նրան լավի եւ վատի կատեգորիայից, զրկիր նրան ճշգրիտ ճշմարտության ընկալման հնարավորությունից։ Մենք կոորդինատների զրկումից ես այո, եւ սկսում ես ապակողմնորոշել, այո, իհարկե։ Անուշ, ինչպես ստացվեց, որ մենք իջանք այս մակարդակի։ Հետևողականորեն, որովհետև գիտեք ինչ, ազգային գենոտիպի մեջ, որպես հայկական մենտալիտետ գրքի հեղինակ եմ ասում, կան որոշակի վատ նախապայմաններ, որոնք իհարկե կարելի է լրացնել, իսկ կարելի է զարգացնել։ Իդեպ այդ վատ նախապայմանները գենետիկ ազգային մենտալիտետի ունեին նաև հрьяաները, բայց այնտեղի իշխանությունը, գաղափարական համակարգը, իդեոլոգիան ամեն ինչ արեց, որ դա արմատախիլ անի։ Հայերը, ես միշտ ասում եմ, նրանք բոլորը ասում են հայերը անհատապաշտ են։ Ասում եմ ոչ, հայերը անձնապաշտ են։ Նրանք իրենց անձնական օգուտը միշտ վեր են դասում հանրային օգուտից, չհասկանալով, որ հանրային իրավիճակի վատացումը անխուսափելիորեն վաղ մյուսօրը անդրադառնալու է հենց իրենց անձնական շահերին։ Այդ պարադիգման հայկական մենտալիտետում չկա, իրեն թվում է, որ ինքը չափազանց խելոք է, երբ որ ուրիշները վատ են, իսկ ինքը լավ է։ Երբ որ իրականում ինչպես թվում է հիմա մեր իշխանություններին, որ դա հիանալի է, որ բոլորին գցելով բանի քաղաքական փոսը, տնտեսական փոսը եւ ասֆալտի փոսը, այդ բոլոր փոսերը միաժամանակ, նրանք հիմա շատ լավ վիճակում են, բայց դա այդպես չի, այդ օրենքը գործում է, բանի հանրության եւ անհատի հարաբերակցությունը դա ստաբիլ հասարակական օրինաչափություն է եւ վաղը մյուս օր դա շատ վատ է անդրադառնալու նաեւ իշխանության վրա։ Դա մեկ, երկրորդը նաղդի փիլիսոփայությունը, ես դրա մասին հոդվածել եմ գրել, նաղդը դա հայկական խնդիրն է, դա երեխայի մի քիչ բանը, ծերացած մանկան հոգեբանությունն է, որ ավելավա ես հիմա ունենամ 1000 դրամ, քան վաղը մի հատ մեծ տեսլական բան եմ, որ ասում է, դա շատ արևելյան ժողովուրդներին է բնորոշ ընդհանրապես, բայց դրան հակակշռող պետական քաղաքականություն պետք է լինի, որ մարդկանց հանրային նարատիվ տա, հանրային պահանջարկ, ինչպես Արցախյան շարժումը, ինչի բոլոր այդ գենետիկ հնարավորություն բաներ ունենալով, նախապայմանները ունենալով հանդերձ անասելի տոկունությամբ
մարդիկ կանգնեցին Արցախի համար, երկրաշարժին չնայեցին, շրջափակմանը չնայեցին, որտեղ նարատիվը ճիշտ էր տրված եւ այն ուղակի մարդկային հոգիներում արմատավորվել էր։ Հիմա ինչ անում են այս իշխանությունները, միայն մի բան են անում, մեթոդիկ ոչնչացնում են բոլոր հնարավոր նարատիվները, որոնք պահպանում են մեր ազգային դեմքը։ Բոլորը ասում են դա անձնագիր է, էլի, հիմա ինչ անենք, թող արարատներ չլինի։ Ասում դուք հասկանում եք, բանը, դա նույնն է, ինչ որ ձեր մահացած ծնողի նկարը ձեր ալբոմներից հանեն։ Ասենք ինչ ա եղել, չէ՞ որ ծնողը արդեն մահացել է, այդ նկարը պետք է հանել։ Դա սիմվոլիկ դաշտի ոչնչացումն է, իսկ մարդը սիմվոլիկ կենթանի է։ Օրինակ բանը, տարբեր բաներ կան, չէ՞, Արիստոտելը ասել է, որ մարդը հանրային կենթանի է։ Վիրտուալ դարում մարդը նշանային կենթանի է։ Նշանը նրա համար շատ կարևոր է։ Նա իրեն պետք է իդենտիֆիկացնի որևէ նշանով։ Մենք ապրում ենք չիպերի եւ բանի դարում։ Պարզ չի, որ եթե այսպիսի արքետիպային նշանը մեր մենտալիտետից հանում են, ուրեմն մեր ազգային հիմքը խարխլում են, ու այստեղ ոչ մի հայրենասիրական ճառ չկա։ Սա մեթոդիկ կոդավորման եւ ապա կոդավորման համակարգ է, դա նույնիսկ նեյրոլինգվիստիկ ծրագրավորման հետ, նու թեթևակի առնչվում է, բայց դրա հետ էլ կապ չունի։ Դա հատուկ մեխանիզմ է, քայլերով այդպես բան են անում, մարդկանց կարելի է սարքել հոգեկան հիվանդ եւ այդպես կարելի է շատ նյարդային հիվանդություններ բուժել այդ ապակոդավորման մեխանիզմով։ Հիմա այս ապակոդավորման մեխանիզմը աշխատում է ազգակործան ծրագրի շրջանակներում, այդքան բան պրոֆեսիոնալ եմ ասում եւ կարող եմ փաստ ապացուցել տարբեր տիպի հղումներով, տարբեր տիպի գիտական հոդվածներ վկայակոչելով, ուղղակի չեմ ուզում ծանրաբեռնել մարդկանց։ Կարելի է ծանրաբեռնել, որպեսզի մարդիկ հասկանան ի վերջո, բայց հենց սա է, որովհետև իշխանությունը ինչ անում է, ենթադրենք իշխանությունը, այսպես ասած, կարելի է ի վերջո փոխել, բայց ոնց փոխես սպառողներին, որոնք սպառում են դա։ Շատ հեշտ, որովհետև հայկական մենտալիտետի լավ առանձնահատկություններից մեկը, Գևորգ ջան, դա բանն է, այնուամենայնիվ պետական համակարգի ենթարկվել է, այսինքն իշխանությունը, որպես չեն սիրում, անպատվում են բան, բայց այդ ներքին մի քիչ ծառայամտություն ասեմ, հա, իշխանական մեսիջի հանդեպ եւ ակնկալվող օգուտները ստիպում են, որ մարդիկ շատ արագ փոխեն իրենց տեսակետը, այսինքն երբ որ գա պետական կառավարական այլ պատվեր, այլ տիպաժ, այլ բան նարատիվ, շատ հեշտությամբ ադապտացվելու է։ Ոչ մեկը չի ասի։ Բայց դա մեզ մխիթարանք է, որ մենք տեսնում ենք մարդը այսպեսին է, հա, միգուցե մենք ասենք դե հետո ինքը փոխվեց, երևի գիտակցեց իր սխալը, բայց մինչև գիտակցումը արհավիրք է դա բերում։ Դա մինչև գիտակցումը արհավիրք է բերում եւ նաեւ կոնկրետ ինձ համար սոսկալի ցավ է բերում, որովհետեւ երբ որ դու հասկանում ես, որ մարդը իրական այնպիսի անեստեզիայի տակ է, այնպես է ինքը ցավազրկված, որ գնում է խորոված, այդ դեպ այդ պարող կնոջը ես ճանաչում եմ ցավոք, եւ գնում է եւ անկեղծ ասած, հա, շատ բնորոշ բանը նա ապարում է այդ հրապարակում, այսինքն Եղեռնի հաջորդ օրը նա ապարում է այդ հրապարակում, գիտեք ինչ նորմալ կլիներ, եթե Եղեռնը լիներ զուտ պատմական անցած գնացած փաստ, հա, նորմալ է, բանա, բարեց սասունն ու ողջ աշխարհի մացա, բայց երբ որ նոր ենք մենք դեռ չենք փակել, իհարկե չենք փակել այդ ոչ մի մերքը, եւ պատերազմի կորուստների վերքը, եւ Բաքվում գտնվող գերիների վերքը, եւ կրճատվող սահմանների վերքը, այդ բոլոր վերքերը մխում են մեր մեջ, նրանք եւ այդ ֆոնի վրա գտնվել այն բանի փարթի կիզակետում եւ այդպես ինքնամոռաց ուտել, ծիծաղել, բանանել դա արդեն գիտեք ոնց է, դա հոգեխանգարմունք է։ Դա իրոք հոգեխանգարմունք է, այդ հոգեխանգարմունքը ամեն մեկը իր ձևով ապրում է, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ արևմուտքը, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, հեչ մի քանի տարի առաջ գտնվում էր այդպես գենդերային եւ տրանսգենդերային բանի մեջ, մղձավանջի մեջ, որտեղ արդեն խոսում էին, որ 12 տարեկան սերը պետք է փոխվի, եւ Կամալա Հարիսն էր դրա մասին խոսում, դրա համար կորցրեցին իրենց ընտրվելու հնարավորությունը։ Իհարկե մի լավ բան չեկա, բայց դուք տեսաք, չէ՞, նարատիվը փոխվեց, գաղափարական հրահանգը փոխվեց եւ նույնիսկ ամերիկյան
ոնց ասեմ, ավելի կոշտ եւ ավելի իրավունքների մասին պատկերացում ունեցող ժողովուրդը շատ սիրով եւ համընթաց քայլել։ Բայց ցախականությունը ցավոք չվերացավ։ Եվրոպայում ծաղկուն կա ապրում ինքը, ընդհակառակը նույնիսկ ստիպում պարտադրում են, որ այդ քարոզությունը եւ այլն տարածվի։ Ես ուզում եմ ասել, որ տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգները այդ բանի, այդ ուղերձի առաջատարն են։ Հիմա փոխվեց հրահանգը եւ նրանք այլևս ոչ միայն վատուրենա որ կարծեք իրենք սպասում են որ Տրամպը կգնա նորից իրենք կգան իշխանության եւ նորից այդ ամբողջ ավելի մեծ թափով այդ ամեն ինչը նորից դա արդեն մեզ չի հետաքրքրում չէ հետաքրքրում որովհետեւ դա մեզ էլ է մեր վրա անդրադառնում է ես ասածս ինչա ասածս այն է որ մեզ պետքա մեր ազգին հայկական հենք եւ հայկական նարատիվ եւ ուղղակի զարմանալի է ուղղակի զարմանալի է որ մինչեւ հիմա մենք Հերցելի նման հին նոր աշխարհ որևէ գիրք գրած չունենք որտեղ մեզ պետք է, ասենք Նժդեհի այդ դիտարկումները հասկացանք, Թումանյանի, լավ, այդ բոլոր խելացի Դուք եք ասում ջանքա պետք, մենք որքան էլի մարդիկ կա, որոնք չեն համաձայնում, բայց ջանք թափելու համար պետքա դու իսկապես այդ կամքը, այդ կարևորությունը, այդ մոտիվացիան, կարծեք մեզանից հանած լինեն։ Կարծեք մարդիկ չեն ուզում նախ ջանք թափել Երկրորդ ուզում են ամեն ինչ շատ հեշտությամբ եւ արագ հասնել, այդ լուծումներն էլ իշխանությունը այսօր բերում է, ասում եկեք, Արարատի մասին չխոսենք, մսկիթները մենք էլ ենք նույնն ենք, տարբերություն չկա, մենք ադրբեջանցիները լրիվ նույնն ենք, մենք էլ նույնն ենք անելու, հետեւաբար այդ ամեն ինչը սա անիմաստ բաներ են։ Դա ասում է ըստ էության իշխանությունը։ Ընտրել են շատ գեղեցիկ, շատ հիանալի իշխանության պահպանելու ծրագիր, որտեղ քաղաքացուն ոչ պատասխանատվություն է տրված եւ ոչ էլ իրավունք։ Այն մարդիկ պետք է հասկանան, որ իրենցից պատասխանատվությունը վերցնում են, դա շատ լավ է, բայց իրավունքն են վերցնում, որտեղ այդ երկուսը գնում են ձեռքի տված։ Այդպես չի լինում, էլ որ մենակ պատասխանատվություն։ Եվ հիմա, այսինքն այս հիմա դեռևս նախընտրական շրջանն ամեն ինչը փափուկ է։ Դուք պատկերացնում եք ինչ ա լինելու, եթե հանկարծ նախընտրական շրջանից հետո իրենք անցնեն։ Ես ուղակի հարցակվել են եկեղեցու վրա, հարցակվել են բոլոր լրագրողների եւ այն մարդկանց, ովքեր մտավորականների վրա, ազատ միտք են, ազատ մտածում պետք չի, եկեղեցին պետք չի, գիտությունը պետք չի, ինչպես այսօր հայտարարեցին, ընդհանրապես ումա պետք է գիտությունը, Շուշին դժգույն եւ դժբախտ է, իսկ դա ինչի համար է արվում։ Էնպես են անում, դա շատ ծանոթ բան է, սցենար է։ Ֆրանսիայում կապիտուլյացիայից առաջ բռնեցին բոլոր մտավորականներին։ Լրագրողներին։ Այո, նույնը արեցին Թուրքիայում, նույնը արեցին ցարական Ռուսաստանում։ Այո, նույնը արեցին բանը, ասма բանը, your turn, քո հերթը գալու է, եւ այդ բոլորը պետք է հասկանան, որ ինձ հերթը գալու է։ Իմ, գիտեք, իմ գերխնդիրն այն է, որ այս պարագայում ընդդիմությունը ես նույնիսկ կոչ էի արել, էլի, որ հայկական հենք անունով մի հատ պլատֆորմ ստեղծեն, որտեղ մարդիկ տարբեր են, գաղափարական տարբեր ուղղություններ ունեն, տարբեր շահեր եւ նկատառումներ ունեն, բայց գոնե հասկանան, որ հայկականությանը սպառնում, ոչ թե վտանգ է սպառնում, հայկականությունը կործանվում է քայլ-քայլ նշանային, այ ոնց են խփում, չէ՞, պատին։ Խփում են մի հատ արկով, հետո մյուս արկով, ընդ որում խփում են այն տեղերում, որտեղ քարերը թույլ են։ Եվ փոխանակ այդ պատը հզորացվի, հիմա ինչ որ ամեն մեկը գտնվում է բանի մեջ, աշխատատեղ, եւ ասում են մենք ձեզ կտանք աշխատատեղեր, մենք ձեզ կտանք էս, մենք ձեզ կտանք այն։ Այդ բոլորը տրվում է միայն այն ժամանակ, երբ որ ազգը ունի ընդհանուր ազգային ծրագիր։ Անուշ, դուք խոսեցիք արևմուտքից, ես մի քանի բան եմ ուզում հասկանալ, քանի որ այս տրամաբանությունը, որ ենթադրենք, եթե սարը քո տարածքում չի, ապա կարող ես իրեն չօգտագործել, այսինքն ռացիոնալիզացիան, այսպես ասած։ Եվ կարծեք սա արևմուտքը բավականին դրական է նայում այդ ամեն ինչին, այսինքն դու չես կարող միջին վիճակագրական բրյուսելյան չինովնիկին, այսպես ասած Եվրամիության կամ Եվրոպական հանձնաժողովի, Եվրոպայի խորհրդի եւ այլն բացատրել այն ցավը, որով մենք հիմա անցնում ենք։ Իրենք չեն հասկանում, իրենք չեն ուզում հասկանալ, թե ինչն է խնդիրը այդտեղ, երբ որ մենք խաղաղություն ենք անում, երբ որ մենք ռուսներին ենք հանում այստեղից, երբ որ մենք լրիվ նորաց թարմացնում ենք հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերություն, այդ անցյալը դնում ենք մի կողմ, նայում ենք առաջ Գերմանիա, Ֆրանսիա տարբերությունը, այսպես ասած, օրինակն ենք վերցնում եւ այլն։ Ինչն է խնդիրը, արևմուտքը ֆանտաստիկ ձևով աջակցում է այս ամեն ինչին։ Իհարկե, ով է ուզում լրացուցիչ գլխացավը։ Պատկերացրեք ձեզ արևմուտքի տեղը։ Իհարկե նրանք կուզենան մաքսիմալ այդպիսի սվաղած նարատիվ եւ սվաղած իշխանություն, որտեղ տարիներ շարունակ նրանք
դեմ են ընկել այն պատին, որ բանը մարդիկ տարբեր մակարդակներում, մեկը ես, ասենք, բերում էին, տեսնում էին ինձ, հա, կինա, լավ անգլերեն ա խոսում, ինչքան պուպուշ ա, ինչ լավ ա, բա ման, քննարկեցինք Ջոյս, բա, մեկ էլ հոп հասավ Արցախ եւ ասում ա հենց խոսում ենք պատա կանգնում, որովհետեւ շատ մարդիկ անկախ իրենց կրթական մակարդակից։ Հիմա այդ պատը չկա։ Պատը փլուզվել ա, իրենք վայելում են, իրենք վայելում են այդ պահը, որովհետեւ գիտեք ինչ։ Եվ մենք ռևանշիստ ենք փաստորեն, եթե մենք խոսում ենք։ Մենք ռևանշիստ ենք եւ պատերազմի քարոզ, օրինակ այս պահին կարող ա վաղը մյուսօր ասեն, որ մենք պատերազմի քարոզչություն ենք անում։ Բայց նայեք, նոր եմ եկել չէ Իսրայելից։ Եվ իսրայելական բանի ժամանակ, այդ մեծ հավաքի ժամանակ ցույց տվեցին, թե քանի ռեզոլյուցիա նրանց դեմ ընդունել է ՄԱԿ-ը, ինչքան այն Եվրոպական միությունը եւ այլն։ Իրենք չէին պարտանում, իրենք ուղղակի հանգիստ հավասար ձայներով ասում են, այսքանը ընդունել են DMS, ընդունել են DM-ը։ Բայց նույն այդ եվրոչինովնիկները հասկանում են, որ հрьяաների հետ տենց չի անցնի։ Ինչպես ժամանակին 90-ականներին, 2000-ականներին, իրենք գիտեին, որ մեր հետ это не пройдет։ Ու դրա համար իրենք արդեն լրիվ ուրիշ դիրքորոշում էին ընդունում։ Իրենց էլ չի մեղադրելու, որովհետև իրենք բազմաթիվ իրենք ինքան խնդիրներ ունեն։ Եթե նրանք բախվում են ազգի հավաքական կամքին, եթե նրանք բախվում են իշխանության տեսակետին, հավատացեք, այդ նույն եվրոչինովնիկները, որ հիմա մեզ համոզում են, որ վիճակը շատ լավ է, բաման, ինչի իրանք տվյալները չեն նայում, որ մամուլի գնահատման, այսպես ազատության մակարդակով 20 պոզիցիա իջել է հայկական մամուլի ազատությունը։ Չեն տեսնում, որ կոռուպցիոն ինդեքսն է թռել եսիմուր։ Չեն տեսնում, իրանք չէ որ բոլոր իրենց կազմակերպություններն, չէ, իրենց կազմակերպություններն են անում, այդ մենք չէ։ Իրենց դա հետաքրքիր չի։ Իրենց ոչ թե հետաքրքիր չի։ Չէ, ոչ թե հետաքրքիր չեն ասում, իրենց շատ հետաքրքիր է, բայց իրենց հարմար է։ Բայց եթե Հայաստանում հայտնվի ազգային, եսի նկատես շշտում եմ, ազգային, որտեվ եթե հայտնվի հանկարծ Հայաստանում բացահայտ պրոռուսական իշխանություն, ինչպես ժամանակ պրոարևմտյան լինի նույն ավելի լավ է։ Ես հիմա բացատրեմ, պրոարևմտյան չի, ես դրա համար եմ ասում, հերիքա արդեն հասել են 21-րդ դար։ Չէ, ինչի, այսինքն որևէ մեկի կողմը պահելը լավ է։ Հասել են 21-րդ դար, մեզ պետք է հայկական իշխանություն, վերջապես այդ եմ ասում, հայկական իշխանություն, որի հիմնական մտահոգությունը, ասում եմ, chief concern, պետք է լինի հայկականությունը, ազգային ինքնության պահպանումը, ազգային անվտանգության պահպանումը, առանց որևէ ագրեսիաների։ Ես բնավ ագրեսիվ միջոցառումների սիրահար չեմ, բայց որևէ մեկը իրավունք չունի որոշելու մեր սահմանադրությունը, որտեղից ուզում ալնի Ռուսաստան, Արևմուտք, բնականաբար Ադրբեջան եւ Թուրքիա։ Ոչ մեկը իրավունք չունի որոշելու, թե Մեսրոպ Մաշտոցը ով էր եւ ինչ էր։ Ոչ մեկը իրավունք չունի որոշելու, թե մեր կաթողիկոսը, չգիտեմ, ինչ ռեգալիաներ ունի, ինչ կենսագրություն ունի, տղա ունի, տղա չունի։ Վերընտրվի ամեն ինչ կորոշի ինչն է։ Դե այդ եմ ասում, դա նշան է եւ ցույցիչ է, որ մենք չունենք հայկական իշխանություն։ Մեզ պետք է ընդամենը հայկական իշխանություն, որը նախ եւ առաջ կորոշի ազգային հենքի այսպես դրույթները, հետո էլ կներեք առանց ազգային հենքի չկա ժողովրդավարություն։ Մի հատ օրինակ բերեմ հրաշալի, որը բանը ասում է լուրջ եմ ասում ազգային հզորացման համար ես եթե օրինակ ասենք իշխանություն ունենայի, երդվում եմ ձեզ ամենակիչը տարին 20 պայծառ ուղեղ ուղարկի հենց Իսրայել հենց միայն նրա համար, որ ինք սովորեն, թե ինչ ձևերով կարելի է պահպանել։ Գնում են այլ երկրներ եւս գնում են։ Խնդիրը ախր այլ երկրներում դա չեն սովորի։ Չէ, նույնիսկ եթե այն ինչ որ սովորել են, դա այլ բավարար կլիներ։ Ազգային գաղափարական նարատիվը պահպանել, իրենք կարող են սովորել միայն այդ երկրում, որը նման է մեր պատմությանը եւ մեր կենսագրությանը, որտեղ հետեւյալն է դրած. եթե դու չես կարողանում լավ վիճակում պահել քո ազգը, եթե դու չես սիրում քո ազգը, եթե դու քո ազգի մեջ հաստատում ես այնպիսի օրենքներ, որ մարդիկ դժբախտ են եւ ազգային հենքը փլուզված է, դու ո՞նց կարող ես արժեքավոր անդամ լինես համաշխարհային հանրության համար։ Շատ տրամաբանական հարցադրում է։ 100 տարի առաջ եմ դա ասել, այսինքն ուզում ես ցեղասպանության ոգեկոչել մարդկանց իշատակը, կառուցի պինդ ուժեղ պետություն, բնականաբար Արցախով հանդերձ ինձ ասում են ինչի ես դնում ես դրոշը այստեղ, սա չէ որ մեր դրոշը չի, մեր քարտեզը այսինքն։ Ոնց է ցեղասպանության ցանկացած լռեցումը հաջորդ ցեղասպանության թույլտվությունն է։
Վաղը մյուսը Ալիևը այնա ամեն ամբողջ իրենց քարոզչական մանիպուլատիվ մեքենան, ես արդեն տեսնում եմ հարազատ նարատիվները ստեղ եւ այնտեղ աշխատում է նրա վրա, որ Իրիվանն է մերը, չգիտեմ ինչ է, եւ մեկը գրել է, ինձ է գրել, ասում է, դուք եկվոր թաթարներ եք, մենք։ Դե բա մենք մեզ ցիգան են անվանում, մենք ենք եկվոր են անվանում, մեզ քոչվոր են անվանում։ Նայեք թե ինչպիսի թրենդով է շարժվում հայկական գաղափարական դաշտը ու ասեք, բա ինչ պետք է անվանեն։ Ես եմ ինձ մեկ գնչու զգում։ Պետք չի ձեզ գնչուց գալ, գնչու լինելը վատ բան չէ, բայց մենք հայ ենք, մեր լավով, վատով, մեր ամեն ինչով, մեր ինքնությամբ, մեր պատմությամբ, մենք մեր տեղ ունենք եւ դա կարեւոր է, որ մենք չմոռանանք։ Մեր թերություններով, որտեվ թերությունները ազգային ինքնության մաս են, բայց մենք պիտի վերանայենք մեր շատ ու շատ մոտեցումները, որովհետեւ ժամանակակից հատկապես ինֆորմացիոն ժամանակաշրջանում, որ ամեն ինչը մենք գիտենք, բոլոր մեթոդները հասանելի են, տեխնոլոգիաները բաց են, ամեն ինչը ըստ էության գրականությունը կա, ասում բիրի նի խաչու, հա։ Բայց ո՞ւմ է պետք է գիտությունը։ Այստեղ գալիս է, ո՞ւմ է պետք է գիտությունը, չէ՞ որ գիտությունը բերում է մարդկանց, որոնք տեղյակ են, իսկ այդպիսի մարդիկ լավ ծառաներ չեն լինի թուրքական, ադրբեջանական եւ այլ մենք առաքելություն ունենք։ Շնորհակալություն։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ բարեկամներ, որ հետևեցիք մեզ, հյուրընկալեցին քաղաքագետ Անուշ Սեդրակյանին, հաջողություն ձեզ։